Ոչ քվեարկությանը, ոչ նիստին։ Ապեր հետ արիք։ Ոչ, ոչ։ Իմ ունեցած, այսպես չճշտված տեղեկություններով, երեկվա իմ հայտարարությունից հետո որոշակի այլ սցենարներ իրենց համար քննարկվել են, բայց որ սցենարով էլ գնալ միևնույն է։ Ինչ սցենար կհնարավոր։ Ինչ որ բաներ, չեմ կարող ասել։ Այսինքն այլ սցենար, որ հնարավոր է նորից առաջադրումներ լինեն։ Հենց այսօր։ Չեմ կարող ասել։ Իսկ որ պարոն Թոմասյան, ինչ շրջանակների մասին եք խոսում։ Քաղաքական։ Իշխանությունը, այսինքն իր տեխնազույն փոխել է։ Չեմ կարող ասել։ Ես ասացի, որ այլ սցենարներ է քննարկվել, չեմ կարող ասել։ Ցանկացած դեպքում չեմ մասնակցի։ Այսինքն հնարավոր է ընտրություն չլինի։ Ինչպես։ Չեք մասնակցի նույնիսկ այլ սցենարների դեպքում, որովհետև գտնում ենք, որ այն ամենայնիվ պայմանավորված է։ Չէ, երբ որ ես հասկանամ, որ չկա զրո ազդեցությունը, որևէ պայմանավորվածություն չկա, համական դատան ինքնուրույն է այդ ամբողջը անում, հա, այդ դեպքում բնականաբար կշարունակեմ մասնակցել։ Պարոն Թովմասյան, իսկ այլ սցենարի մեջ մտնում է խոնդ կայանի ինքնաբացարկը։ Կրկնում եմ, այլ սցենարի մեջ նշանակում է այլ տեխնատու մեր։ Ինքնին, երբ որ համանդրական դատարանում ընդհանրապես մեկ տեխնատու է, հա, այս սա լավ հանգամանք չի։ Դա կարող է լինել մեկ տեխնատու, երբ որ ասես բոլորը համաձայն են այդ տեխնատու։ Երբ որ ինքնին, կրկնում եմ, մեկ տեխնատու է, սա ինչ որ բաների մասին արդեն խոսում։ Ինքը համակ ես նախորդ անգամ ասացի, որ եւ պարոն Հովանիսյանի, եւ Տիկին Գյուլումյանի դեպքում այո, մեկ տեխնատու է եղել։ Եթե դրան նախորդող ժամանակահատվածում, այսինքն երբ որ Տիկին Գյուլումյաններ ընտրում են, երկու-երեք ընտրություն են կարել, որ տարբեր տեխնատուներ են եղել, որտեվ կար տարբեր մոտեցումներ, տարբեր մարդիկ էին, թեպետ մարդիկ իրար հետ 10-12 տարի ավել ժամանակ աշխատում են։ Այսինքն հիմա, երբ որ 4 դատավոր նոր է, մնացածի մոտ էլ չկա այսպես միասնական տեխնատու, եւ ընդհանրապես մեկ տեխնատու է առաջադրում, սա նշանակում է, որ մրցակցություն չկա, այլ ընտրանք մյուսների համար չկա։ Սա նաեւ պատճառներից մեկը, որը ի մոտ տպավորություն է, որ ուղղորդված է, պայմանավորված է նաեւ այս հանգամանքը։ Պարոն Թովմասյան, իսկ ցեզ ինչու իշխանությունը որոշեց փոխել իր տեխնատուն։ Ես չեմ ասել, տեսեք, ես նման բան չեմ, ես չեմ ասել, ես ասել եմ այլ սցենար։ Իսկ ինչ ես հարցրի այդ տեխնատուն։ Ես չեմ, ոչ, ես ասել եմ այլ սցենար։ Ասացի քաղաքական, ասացի քաղաքական, ասացի այլ սցենա։ Հնարավոր է, որ այս ինչ շրջանակի մասին է։ Այլ քաղաքական։ Այսինքն քաղաքական շրջանակները ձեր հայտարարությունից հետո են ստացել այդ որոշումը։ Ես չգիտեմ, ես չեմ կարող ասել դրանք փոխկապակցված են եւ այլն, չեմ կարող ասել դրանից հետո ա եղել թե դրանից հետո չի եղել եւ այլն, բայց ժամանակագրական առումով դրանք հաջորդել են։ Այսինքն ռոմանտիկ սցենարը, այլ սցենարը ինչու փոխվեց ըստ ձեզ։ Ես չեմ ասել սցենարը փոխվել, ես ասում եմ իմ ունեցած տեղեկություններով քննարկվել է։ Ես նույնիսկ չասեցի որոշում ընդունվել է, թե չասի որ քննարկվել։ Պարոն Թոմասյան, այդ դեպքում ինչու այսօր Առավոտյան չեկա դիմանալու համար, արդյոք այդ այլ սցենարով։ Ես ասացի, որ ես քանի դեռ չի փոխվել ինձ համար իրավիճակ, հա, ես չունեմ տեղեկություն, որ փոխվել է, ապա իմ նախորդ որոշումը շարունակում է մնալ ուժի մեջ։ Այսինքն դուք նույն հարցը արդեն 20 անգամ եք տալի, կներեք, էլի։ Հնարավոր է, որ այսօր ընտրություն չլինի։ Ամեն ինչ հնարավոր է, հնարավոր է առաջադրված մեկ տեխնատուն չհավաքի բավարարություն։ Պարոն Թոմասյան, հաշվի առնելով, որ այս դեպքում կլինի նոր ընտրություններ 10 ոչ շուտ կան 10, ոչ ուշ կան 40 օրվա ընթացքում։ Պարոն Թոմասյան, դուք երեք խոսեցիք այդ տպավորությունից, ասացիք, այո, որ ունեք տպավորություն, որ դուք ողջված եք։ Նույն բանը այլ շրջանակներ, քաղաքական այլ շրջանակներ ասում էին ձեր ղեկավարության հանդրական մասին։ Այդ ժամանակ չկար տպավորություն, որ դուք ելու ողջված եք նախկին։ Ես այսպես ասեմ, հա, չգիտեմ ովքեր էին ասում, ես իմ պորտալարը քաղաքական գործունեությունից կտրել եմ եւ քաղաքական process-ները չեմ մեկնաբանում։ Բայց հիմա քաղաքական process-ներով եք պատճառաբանում ձեր չմասնակցելը։ Երբ որ ընտրում է պարլամենտը, պարլամենտում պարլամենտական մեծամասնությունը որոշել է, սա բնականաբար քաղաքական process-ը կարող է լինել նաեւ քաղաքական որոշում։ Սա մի այլ բան է եւ իրենց իրավասությունն է հենց այդպես որոշելու։ Երբ որ որոշումը համանդրական դատարանը, այս դրսից ցանկացած քաղաքականա ոչ քաղաքականա փորձումը ազդել, սա արդեն այլ process է։ Դուք սրանք հստակ իրարից բաժանեք։ Դուք ուզում եք ասեք, որ ձեզ ընտրել է եղել քաղաքական որոշում։ Մի գուցե։ Ես ոչ կարող եմ հաստատել, ոչ կարող եմ ժխտել, թե իմ քաղաքական գործունեությունը հաշվի առել իմ մասնագիտական, բայց քաղաքական մեծամասնությունը որոշել է։
Եվ այո, դա բնական է, որտեվ կրկնում եմ, բոլորին նրանց, ովքեր վերջերս են ընտրվել, դրան ծառայ են ընտրվել պարլամենտի կողմից, քաղաքական որոշումներ են, եւ դրա մասին ոչ ոք չի թաքցրել։ Այսօրվա քաղաքական մեծամասնությունն է հայտարարել, որ երբ որ նախորդ անգամ չընտրեց Վաղարշանին, չընտրեց Հովանեսյանին, չընտրեց Բաբայանին, ասեց քաղաքական որոշումը։ Շատ բնական է, դա նորմալ է, ես դրա մասին որևէ խոսք չունեմ, խոսքը էստեղի մասին է։ Երբ որ փոխանցված արդեն էստեղ եւ քաղաքական ուժեր ընդեղից փորձում են ազդել, որոշել համանահդրական դատարանի փոխարեն, հա, սրա մասին է խոսքը։